Արի օգնեմ, ուր ես տանում։ Ընտենամ ուր ես տանում այսօր ինձ։ Տանում մամա բալ։ Ապրես։ Էս։ Այ։ Վայ։ Այ, ապրես, ապրես։ Որ դու չլես, ես ոնց կարամ իջնեմ։ Կամ մի տեղ գնամ։ Հա։ Տանում ենք էս լիճը ման կալա։ Հա։ Լավ տեղ է։ Լավ է, սանամ ապրես։ Սպասի, ես մինն էլ իջնեմ։ Ահա։ Ահա, գնացինք։ Հայ, էսա հասա։ Վալո ջան։ Չկարացի բացեմ։ Աշա, չալեկս տնեմ ստեղ, ապրես։ Սպասի, ես իմ ուժերով տնամ կարամ, կբարձրանամ։ Օգնեմ, օգնեմ, մի վախես։ Ոչինչ։ Իմ գործը էդ ա։ Վայ, Վալոտ։ Բարձրաց։ Լավ էր։ Հա, շատ լավ էր, հա։ Ալբերտի հետ ծանոթացել եմ դպրոցական տարիներին։ Սիրուն երեխա եմ ելել հավանել ա։ Բա սիրուն էր, որ սիրուն չի, ես իր դինա հետ ամուսնա։ Սիրուն տղա է, մազերով, ոչ թե սենց քաչալացած, շատ խիտ մազեր ուներ։ Ես իրան եմ հավանել, ինքն էլ ինձ է հավանել։ Դե Վալոդն ասում է, սիրուն աղջիկ իր քեզ թողել հնարավոր չէր։ Դպրոցական հագուստ ուներ, այդ հագուստով որ շարժվում էր, մարդու ուղղակի քեֆ էր տալիս։ Հորս հետ աշխատել ա ու հերս իրան հավանել ա։ Հաներս մի լավ խոսք ուներ, ասեց, եթե իմ երեխոքից մեկը ամուսին դառնա, դա Ապրեսյան Վալոդին կհամարեմ, որ որպես ես իմ փեսա։ Որ իմ ծնողները համաձայնել են, ես էլ սուս ու փուս համաձայնվել եմ։ Տենց ա եղել։ Խոսքերն իրար բռնել ա և ուզեցել ենք ամուսնանանք։ Լավ եղանակ ա, Աստված մեզ հետ քնում ենք ման գալու։ Այնքան այս տարել ման տվել, այնքան հիշյալ օրեր ունենք, այնքան լավ օրեր ունենք։ Մի հատ քուչուր երգ երգի ինձ էդի։ Քումա։ Հա։ Բա միշտ երգում էր։ Գարուն եկավ արդե բացել, Չի։ Քո համբուրը ինձ կյանք տվել, թե որ դու ինձ էիր սիրում, էլ ինչու էիր ինձ տանջում, մեկ ուրիշին սիրել չեմ կարող։ Չի կարելի։ Ապրես։ Քաջոնա։ Այնքան ես ջահիլ վախտը տարել, ֆրցրել, ման տվել, աշխարհ, աշխարհ։ Հիմի ծերացել եմ էլ տանամ չես։ Ծերությունը բոլորի համար մեռնել է, էլի ծերություն ինչ անել։ Հա։ Ուրախ չես, որ սրանց էլ այսքանով էլ քնում ենք գալի։ Հա, շատ եմ ուրախ, շատ։ Մնաք Աստված քեզ առողջություն տա, որ ինձ լավ պահես։ Լավ էլ ենք։ Ինչքան կարող ենք լավ ենք անում, քնում ենք, գալիս ենք։ Այ մար ջան, այնքան գոհ եմ քզանի վեր, այնքան ինձ լավ ես պահել։ Մեր ուզած Արդեն տեղը ման ենք եկել, Հա։ խանութն ենք մտել։ Ո՞վ ա միշտ ուշացել ժամադրությունից։ Չէ, չեմ ուշացել, պարտաճանաչ եմ, բայց տենց շատ ժամադրություն չի լինել մեր մոտ էլ։ Շուտ իրար հետ համոզվել ենք, տուն քնացել, մեր տուն։ Ու էլ հենց այդ ժամադրություն դա հենց սա մեր տանն ա Ո՞վ ա ավելի խանդոտ։ Վալոդը։ Ջահել ժամանակ հա, բայց հիմա չէ։ Դաշտի բան որ ենք լել, ուշ են պիրել, ուշ եմ եկել, ասել եմ։ Սերը առաջին հայացքից է լինում, թե ժամանակի ընթացքում է ծնվում։ Առաջի հայացքը ամենաճիշտն ա։ Ո՞վ ա առաջինը սեր խոստովանել։ Վալոդն էլի։ Ինքս։ Սիրում ես, թե չէ, ասել ա, հա, սիրում եմ։ Դե լավ։ Որ սիրում ես, լավ ա, էլի։ Կամուսնանանք։ Էս Սիրուն լճի մոտ հավեսա, օդ սառնա, երեկ շատ լավն էր։ Ոչինչ, սառին էլ կդիմանան։ Հա, հա, վալոտ, ինչքան ես թոռներին պիրել լիճը։ Շատ։ Հա։ Ավտոյով ենա որ եկել են, մինչև չենք բերել ստեղ։ Պապ, տար որ բամբուկ քաղենք ընդեղից։ Մինչև ստեղ չենք բերել։ Հա։ Գնանք լճից բամբուկ քաղենք։ Անել մեր կղզին ա, կղզի անունը ինչ ես տնեմ վալոտ։ Ինչ տնենք մեր կղզի անունը։ Լավ կղզի է, հա, պետք է մեծ լի, որ սաղ էլ կյան էս կղզումը նկարվեն։ Կարմունջ ենք սարքել, պետք է մի երկու քարով։ Էս մի ջուրը շատացել ա, ապրես։ Ես եմ պիրել էլի կղզեն քեզ։ Ապրես, ապրես։ Հա, ահա։ Ապրում ենք Տավուշի մարզի Պարավաքար գյուղում, երկուսս էլ այստեղ ենք ծնվել։ Ամառը շատ սիրուն ա, լրիվ վարդեր, ծաղկած, կանաչ, հեռվից էլ որ նայում ես, ոնց որ ինքնաթիռ լինի գյուղը։ Սիրենք մեր գյուղը, մեր ժողովուրդը, մեր ապրուստը։ Բալո ջան, արի նայենք, հիշենք մեր անցյալը, մեր ջահելությունը։ Տես, էս ջահել վախտն է, տես։ Հավան ես։ Բա, որ հավան չլեմ, տարածքն եմ։ Ես հավան եմ, ես քո նկարն ա, տես, սիրուն տղա ես։ Բա, էս էլ լի դու ես, շատ սիրուն ես, շատ լավն ես։ Ստեղ ես եմ իմ թոռնիկին խպտած, սիրում եմ, տես, հիշի։ Ալանա։ Ալկանա, հա։ Հա։ Ալաչկասա։ Էս էլ քու դպրոցական նկարն ա, ջահել երեխա ես, ջահել տղա ես։ 10-րդ դասարանն է։ Հա։ Բալո ջան, դե քու դասարանն ա, պատմի 10-րդ դասարանի նկարն ա, մեր ուսուցիչները, մեր աշակերտները։ Էս էլ Նվարդս ա, Վալոտ։ Էս, սա իմ սիրուն Նվարդիկս ա։ Տեխնիկումը որ սովորելիս էլ եմ նվաղտեցա։ Չէ, հələ տես, այն ժամանակվա բանն ա կապած։ Կոմսոմոլ է։ Չէ, այն վսկապն ա կապած, վսկապը հլա։ Վալոտ, էս Վահանս ա, տես հավը բռնել ա, որ մորթի, ու նայում ա մս, նկարողին ա նայում, որ ինքը հավը Թույլ եմ տալի, թե չէ։ Հա, որ հավը մորթի։ Հա։ Սել Վիկտորս ա, այս Սիրա ջան, մատաղ տես, իմ սիրուն բալեն։ Լա դպրոցական ժամանակն, հա, էս էլ Էլմիրաս ա, էլի դպրոցական, էլի վսկապով, հա։ Լյուդաս ա, որ քեցել ա ծովապ մանկյալ, հրողբորս տղի հետ, լա։ Իհարկե, ես էլ եմ ելել հետն էլ, հա, իմ ավտոբուսով ալել։ Էս էլ, Վալոտ, դու ես ավտոբուսի մոտ կանգնած, դուռը ուզում ես բացես։ Հա։ Դե ավտոբուսով շատ մանեկ եկել, շատ ժողովուրդ են տարել, ուրախացել են, ծովափ եք տարել, Հայաստանի Գառնի Գեղարդ, Էջմիածին, Զվարթնոց, թե մյուս տարել ես ման տվել։ Հավատարիմ ա եղել իմ ավտոն ինձ, ես էլ իրան։ Դրա համար էլ որտեղ տնից գործ ա ունեցել, պատվիրել են, որ ես տանեմ այդ ավտոբուսով։ Ժողովուրդին տարել եմ, իրանց նպատակին հասցրել ու բերել։ Դեղի գույն ալել ալբաստ։ Հա, հա, ճիշտ է։ Սիրուն ավտոբուս էր։ Էս էլի, Վալոտ, էս էլի քու դասարանն ա, տես։ Լրիվ հա, ներկա են։ 8-րդ դասարանին նայես երևի գրած է։ Էս էլ էլի երեխեքին տարել ես, ման տալ ես, դու էլ կանգնած, երևի տարել ես Էջմիածին։ Հա, էս էլ ես եմ, գացել ենք Մոսկվա, նկարվել, Բաթումի նկարն ա, հա, Բաթում ենք եղել։ Դե ջահել ենք, էլ գացել ենք, ման եկել, լավ ման եկել։ Ամեն ժամանակ, ամեն տարիքը իրան բանը ունի, որ տարիքը փոխվում ա, ինքն էլ ա փոխվում, բայց բոլոր դեպքերում Հələ դեռ ջահել եմ։ Տան էլ չես փոխվում։ Հələ դեռ ջահել եմ, հա։ Ասել դու ես վալոտ։ Լրիվ իմ իջ սիրունը դու ես։ Իսկ ես նկարի մասին այնքան ես ասել, այնքան լավ ընկերներ է կլել։ Ռազմիկ էր մեկը, Սամվել։ Սամվել, միշտ պատմել ես, հա, Միշիկը։ Լրիվ իմ մասին պատմել ես, որ ինչ լավ տղերք են ելել։ Այն ժամանակ ինն էլ լավ տղա ելել։ Հա, միշտ էլ լավն ես, բա իհարկե։ Բա կարող է պատմես ելել։ Նկարի հետ հիշվում է, հիշում ենք անցյալը։ Գոհ ենք այդ տարիներիցը, լավ տարիներ ալել, լավ առողջ ենք ելել, աշխատող ենք ելել, մեր երեխեքին կրթություն, մեծացրել, իրանց նպատակին հասցրել։ Ես իմ փայ Աստծուծն եմ գոհ։ Աշխատել ենք, մեր աշխատանքները ենք դրել, ու այսօրվա դրությամբ են շենքը մեր ուժերով կառուցել ենք։ Իրան լավ աշխատանքի շնորհիվ դարձել է նաև Գերագույն սովետի դեպուտատ։ Գերագույն սովետի դեպուտատ է։ Այն ժամանակ տենց ին ասում, մի են պատգամավոր ասում, փետրվարի 24-ին 85 թվին ընտրվել եմ, որ գնացի հանդիպման ժողովրդի հետ, հենց այդ անասնապահները ավտոբուս ուզեցին, ու Վլադիմիր Մովսիսյանը ինձ ավտոբուս նվիրեց։ Այդ ավտոբուսը դասավորվեց, գյուղին նվիրեցին, գյուղին տվին, իհարկե ավտոալվարդի շնորհիվ։ Մի 7-8 տարի էլ այդ ավտոբուսն եմ վարել, 30 տարի արդեն մինչև 93 թիվը եղել եմ գյուղում վարորդ։ Որ ավտոբուս էր քշում, այսքան մետրի վրա էլ ինչ մարդ տենում, վեր էր ունում, տանում հասցնում տուն, լրիվ ինել։ Մինչև անգամ Ռուսաստան ժողովրդին բանվորներին, աշխատավոր բանվորներին տարել ենք մանտալ։ Վալոտ, օգնի լուծենք էս խաչբառը։ Գիտես, խաչբառը լուծելը ուղեղը շատ է զարգացնում։ Ահա։ Դրան այլ քո ուղեղը զարգացած է, շատ ես խոսում էլի, այդ երկու բիզը իրար միացում։ Հա, հա, ապրես։ Ապրես։ Դե հավերին առավոտը պրծել ես, չեկեր տալը։ Հա։ Մեկ էլ երեկոնը գնալ դե ձուն հավաքի, գնա ձուն հավաքի, տնամ քանի ձու ես հավաքել այսօր։ Պատրաստ։ Հա։ Ու մեկ էլ հավերն էլ ներս արա ու արի արդեն հանգստյան ժամա։ Ասում է, ես աղա դու աղա, բա մեր աղունն ով կաղա, հիմա տը հենց հա ես աղա, հիմա դու էլ աղա։ Հա, տվել աղունն աղա։ Որն ես ուզում երգեմ քո համար։ Հես էդ սպիտակ էդ մազս։ Էդ ես ուզում։ Դե մազերդ սպիտակացրել եմ, ասա։ Դե։ Երգել ես սուրազը, իզս երազս, քեզ հետ սպիտակ ես մազը, խոս իմ սազը։ Ապրես, ձայնը տանսպար։ Միշտ առողջ լես, երգես, ես էլ ուրախանամ։ Շնորհակալ եմ։ Մենք բոլորս սազն ենք։ Սազի վրանի լարերը մեր բալիկներն են։ Հա, մեռնեմ։ Ես կուզենայի, որ յուրաքանչյուր մարդ որ լարին ձև տա, միայն ուրախ ձեն լսի։ Ապրես, ապրես, Ապրեսյան ջան, որ չսառի, կոկորդ տաքացրու։ Ա, դե, տարիքս անցել արդեն։ Երեխեքը որ հավաքվում են, որ պարտադրում են շատ մի խնդրիլ տալ։ Հենց ասում են սիրուն երգի։ Ալվարդիս համար միշտ էլ երգել եմ, հլա հիմա ավտոյով գալուս էլ եմ ճամփին երգել։ Շատ լավ ձայն ունի Ապրեսյանս։ Մել որ երեխեք հավաքվում են, պապ երգի, պապ երգի, դա երգսն էլ են տալի։ Դա ձենս մի քիչ արդեն, դե առանց նվագի երգը դժվար է։ Բայց որ նվագով ա լինում, երգվում ա էլի։ Երգում ա, որ բառը, որ տողը մոռանում ա, ես օգնում եմ, հուշում եմ։ Վալուտ պապ, էս ինչ ես ընտրում։ Նոր լավ երգարաններ եմ ստացել, հայ ժողովրդի երգեր ա, նվեր ենք ստացել գրադարանից։ Ալվա ջան, նոր երգեր եմ գտել, էս ալ կարդալու եմ, քու գոմա երգ են։ Ապրես, ապրես, սովոր եմ քու երգերին, ավելացրու երգերդ։ Կարդամ։ Կտանես տուն, տունը կկարդաս։ Տուր ես պահեմ, էլի ընտրիր։ Լա դրանք էլ նայ, Վալուտ պապ։ Որը դուրդ կա, ազատ կվերցնես, որ պետք լինի, կբերես, կհանձնես, էլի կտամ։ Ճիշտն ասած, սիրում էլ եմ կարդալը, բայց դե Այնքան լավ բանաստեղծություն է ընտրել, Վալուտ ջան։ Ինձ ու քեզ էր վերաբերվում։ Լավ է, Սարեն, ապրես։ Էդ ինչ լավ գրքեր ես Հա, լավ ընտրել։ Գրքեր ա ընտրել։ Ապրես, ապրես։ Լա նայիր, Շատ լավն ա։ Ես որ կարդում եմ, շատ լավ բանաստեղծություն էր։ Ինձ ու քեզ էր վերաբերվում, ոնց էլ գտա, դա էլ լավ է։ Թայ, դե պահի որ տանանք կարդանք։ Հա, Էդ ինչ գիրք էր։ Սիրո մասին էր։ Երկուսս էլ հոգատար ենք մեկս մյուսին նկատմամբ։ Շատ։ Որս որ անկախ նրանից մի քիչ վատ ենք զգում, մեկս մյուսին օգնում ենք ամեն ինչով։ Ջուր ենք տալի, հաց ենք սարքում, տեղ ենք, եթե պետք է լմ, դեղն ենք տալի։ Հիմա ինքն ա ինձ պահողը ցավը տանը։ Դեղատան աշխատողը ինչ որ գիտի, ես լրիվ դեղերը գիտեմ, որը ինչի համար ա, ինչ պիտի օգտագործենք, որ մեզ հարմար իրիկունը հանգիստ քնենք։ Իմ տղեն ասում ա, մամ ջան, դիպլոմս տամ քեզ, դու անդիպլոմ բժիշկ ես։ Շատախոս, տատիկս ոչինչ։ Լավ ա։ Դե որ չխոսամ, իմ խոսալով ուղղություն եմ ցույց տալի, Վալոդ էս արա, Վալոդ էն արա, տը հենց էլի։ Վիրևից կանչում եմ, Վալոդ էս պանը բիր, Վալոդ էս պանը բիր, արի կոֆեի ժամա, արի հացի ժամա։ Դե ընթացքում կարող ա ես մի քիչ նեղացկոտ լինեմ։ Մենք իրարից նեղացած չենք, խռոված չենք, սկել նեղացած չենք էլի։ Ոչինչ, էդ էլ կլինի, ասում ա։ Մի բառ ես եմ ասում, երկուսն ինքն ա ասում։ Ու հաշտվում ենք արդեն։ Նորից նստում ենք, է նույն Ալվարդն ա, է նույն Վալոդն ա, է նույն մարդիկն ենք։ Ոյ, առանց ջանը չեմ խոսում, Վալոդ ջան, սենց Վալոդ ջան, տը հենց էլի արդեն էն տարիքն ա, որ սաղս էլ խեղճացել ենք ու պիտի մեկ-մեկ ու պահենք էլի։ Ո՞վ ա երկար պատրաստվում տնից դուրս գալուց առաջ։ Ես։ Նկար մատը տը հենց ա։ Վալոդ, դու սա գալի մեքենա, ասում ա, հələ չի չար, հա, գալիս եմ, գալիս եմ, հազիվ դուրս եմ գալի։ Ինչքան ուզում ա ուշ լա, պիտի սպասենք, ուզած չուզած։ Իսկ ո՞վ ա ավելի համեղ պատրաստում։ Որ ես եմ, ես եմ պատրաստում։ Հոհարար ես եմ։ Հա, այդքանն էլ չանեմ, բալա ջան, ինչքան գործ կա ինքն անը։ Իսկ ո՞վ է խանութ գնում։ Վալոդը, ավտոյով, մի սատ գնեմ ա։ Ես եմ խանութ Ինչ գնում։ պետք է առնեմ։ Ասում եմ ցուցակ արա, գրի, ինձ տու, ես գնամ լրիվ ազատուր անեմ չեմ։ Վաղուց ոտով դուրս չի եկել, ես մը չէի քայլել։ Այ հիմա քայլում եմ։ Տես որ կարող եմ քայլեմ։ Ստեղ ընկերուհի ունեմ, ընկերուհու տուն կա։ Հիմա ոչ մեկը դուրսը չեն, որ տնանք, ովքեր են։ Ցուրտ ա, տուն են մտել։ Ամեք իրաց տանի նստած մարդիկ են, օրն էլ մի քիչ մռայլ օր ա։ Դրա համար դուրս չի գալ։ Բարևներ, բարևներ։ Հրանտիկն է։ Հրանտիկն է։ Հրանտն է։ Հրանտը։ Հա, Վալոդ։ Տենում ես, ցուրտ ա, ոչ մեկը դուրս չի գալի։ Մենակ ես դու ենք քայլում։ Պետք է դարու թոռն էր։ Ու Սուրիկի թոռը։ Հա, Վայնա որ սվտկով քայլես շատ բարևող կլնի էլի, սաղ էլ կճնանչ։ Որ չալը կծռիսա։ Կարում եմ չալ կուպ մանկյան։ Բարևներ, բարևներ, Բալիկ ջան։ 64 տարվա ամուսիններ ենք։ Համերաշխ լինելու շնորհքով կազմել ենք լավ ընտանիք, ապրել ենք իրար հետ սերով։ Աստծուն փառք ունեմ 5 երեխա։ 5-ին էլ կրթություն ենք տվել, բարձրագույն։ Իրիկունները ինքը գործից գալիս էր, նստացնում է 5 երեխին էլ, ասում դե ձեր դասերը մեկ-մեկ ասեք, որը մի քիչ տենում էր, բան ասում է, գնա շարունակի, գնա նորից սովորի։ Իմ 5 երեխաները ինձ համար 5 աստված է։ Ունեմ 11 թոռ, 13 ծուռ։ Ամոք իրանց պաշտոնն վայելում են ու մզել լավ նայում են։ Օրական խոսում են, հալ են հարցնում մեզանից։ Աստծու զորությանը մեռնեմ, Աստված մեզ հետ, ինչքան կապրենք, կապրենք։ Երկար տարիներ իրար հետ ապրել ենք արդեն։ Ուզում ենք, որ ավելի շատ ապրենք։ Թեյ խմի, սառած է, մրսած ես, խմի, առողջար արա։ Էս ինչ համով աս։ Հավանես, Յանի։ Համով։ Այսօր լավ ման եկանք, վաղն էլ ման կկյանք։ Կտանես ինձ ման տալու։ Անպայման։ Հա, դե ապրես, իմ վարորդն ես։ Կտանես ման տալու։ Բա դու պիտի տան պատվիրես չտանամ։ Ապրես, ապրես։ Իրան ժամանակին ամբողջ գյուղի աշխատավոր ժողովուրդներին տարել են ման տվել։ Չէ, ինձ։ Նրանց Նրանց որ տարել եմ, քեզ էլ կտանեմ, էլի։ Նրանց պրծել ես արդեն ինձ տար ման տու։ Նրանց Հա, քեզ էլ կտանեմ, ման կտան։ կտանես Վարագավան։ Հա։ Փառք Չհոգնես էլի։ Դեռի վիճակի եմ։ Հա, դե ապրես, ապրես, առողջ ես, որ միշտ ման տաս, գնաս առևտուր անես, պիրես, դա հենց, ապրես։ Ալվար ջան, կարող է փոշմանաս, այն ժամանակ առաջարկել եմ, չես ուզես ես սովորեցնի, կուզես սովորացնեմ Քեզ տան։ նման լավ վարորդ, տան։ քեզ նման լավ վարորդ չկա, դու իմ վարորդն ես ու վերջ։ Ադե որ լավ սովորես, ավտոն վարես, Չէ, պետք ես էլ որ մի տեղ հաց ուտեմ, մի քիչ էլ խմամ, դու չես խմամ։ Սիրուն կճաս։ Չէ, չէ, էլ խմում չես, ոչ խմում ես, ոչ էլ։ Այ, Ամալ էլ հեռու չենք քնում։ Էտա ես եմ էլի զանգակը։ Հա, ես եմ էլի զանգակը։ Բա ինչ ասեմ։ Ինքը թող բամբակ լինի, ես զանգակ։ Վալոդ ջան, Հա ջան, քանի տարի ամուսնացած ենք։ Ես եմ քեզ համար շատ հոգատար, թե դու։ Երկուսս էլ հավասար հոգատարներ ենք։ Հա, Հա, գոհ ես։ շատ։ Հա, դե ապրես, որ գոհ ես։ Դու էլ ապրես, իմ բալա։ Ալվար, դու ես շատախոս, թե ես։ Ես, ես, ես։ Հա, ապրես։ Ես։ Ես Գասպարյան եմ, ես Գասպարյանները շատախոս են, Վալոդ։ Ոչինչ։ Վալոդ, ես եմ նեղացկոտ, թե դու։ Մի քիչ ես, մի քիչ դու։ Ունենք նեղաց։ Քիչ։ Րոպե, րոպե, Վարկյան։ Վարկյանի տակ ա, այտա Հա։ հեչ։ Մեր եղած նեղությունը վարկյաններ ա։ Ելով ունեմ հարազատ, որ ինձանի նեղանաս դու։ Ասում եմ, թե Վալոդ, ես խեմ, ես քան քեզ շատ սիրեմ։ Ասում է, դե քեզ ասա ինչ եմ գի։ Ասում եմ, ելով Ոչ, ունեմ չեմ գիտեմ։ հարազատ։ Մի անգամ ռեխեն ասես, թե որ Վահանս ասաց, որ նորից ամուսնանաք։ Էլի պապային կառնիր, ասեցի, տղա ջան, բա որ փոշմանի, չէ, չէ, հիլար, ասա ինձ մնանք։ Մի Վալոդ ջան, Սենց մնանք, չէ՞։ Բա իմ, բա էլ փոխվել տան չունենք։ Ամուսնանալ, ամուսնացել ենք, Աստծուն փառք, գոհ ենք, դժգոհ չենք։ Հա, մեր քեզ նման խելունք, աշխատասեր ամուսին ա ինձ հանդիպել։ Հերս էլ ապրի, որ քե նման տղա է ընտրել։ Հա, դա նման։ Բա։ Ալո ջան։ Ջան։ Ապրի Աստված, որ քեզ ինձ հանդիպացրել ա, ես շատ գոհ եմ քեզանից։ Դու լավ ամուսին ես եղել, ինձ լավ պահել ես, հիմա էլ ավելի լավ ես պահում։ Կուզեմ, որ երկար իրար կողքը լինենք, Հա։ մենակ չլինենք։ Խոստանում եմ։ Մեր ուրախությունը մեր ընտանիքն է, մեր բալիկներն են, մեր թոռները ու մեր ծուրտիկները։ Որ իրան չենք ճանաչում, բարև մենք։ Ինքն էլ ա բարև մենք էլ։ Մեր Դե հենց չի էլի, խստանում չես։ Ասում ով է ասա, թե էլ բանն է, Էդմոնն էր։ Վալոտ, էդ ինչքան ես ուշահաս, ասածներ ինձ։ Այ, չես ուզում դե։ Էն ապտոն քեզ հողին ասում ես Էդմոնն է։ Անա Էդմոնն սա։ Ոյ ախ։ Ես մարդիկ քո ճանաչում չեն, ասա էլի։ Ոյ Աստված։ Երեխաց բացատրել ենք, որ սե կղզի կար վերը նկա։ Մամա, որ լիճ դիրինգ է, այ տղա խեմ լիճն են գինեմ։ Վալոտ, դե տաղանդը ճաշտում էր կղզու անունը մի անուն դիր։ Հա, երգցնել էլ եմ տվել։ Այնքան խոսացել եմ, էլ Վալոդի հետ խոսալի պետք չկար։ Որն ես ուզում երգեմ քո համար։ Քո սիրած երգը երգի։ Իմ սիրած։ Չհուզվես։ Իմ սիրածը դու ես։ Չէ, մամա տա։ Մամայիդ երգը, մայրիկի երգ երգ։